Քաղաքագիտության դոկտոր Արմեն Այվազյանը վտանգավոր է համարում Թուրքիայի թշնամական քաղաքականությունը չտեսնելու Հայաստանի իշխանությունների կեցվածքը։ Ըստ նրա, արտաքին քաղաքականության մեջ մեր իշխանավորների բառապաշարը նմանվել է Միացյալ Նահանգների պետդեպարտամենտի ներկայացուցիչների բառապաշարին։ Թուրքիան, նրա խոսքով, ոչ թե հարևան երկիր է, այլ թշնամի հարևան և նրա Հայաստանը շրջափակելու, տեղեկատվական պատերազմի, հայկական մշակութային ժառանգության ոչնչացման փաստերը թշնամական ակտ չորակելը անկախ երկրի դիրքորոշում չէ։ Արմեն Այվազյանը կարծում է, որ դրանք նաև ֆուտբոլի ֆեդերացիայի տարբերանշանից Մասիսների պատկերը հանելը միակողմանի զիջումներ են, որոնք անխուսափելիորեն բերելու են զգոնությունը կորցրած, ինքնապաշտպանության անպատրաստ ժողովրդի։ Թուրքիայի նախագահի այցին, ըստ նրա, տրվում է չափազանց մեծ նշանակություն, ինչը այն չունի։ Այդ տեղեկատվական հեղեղը, նրա կարծիքով, հանգեցնելու է հիասթափված հասարակության, քանի որ սահմանները միևնույն է չեն բացվելու։ Հայաստանի իշխանությունները որդեգրել են միակողմանի զիջումների անիմաստ և անհեռանկար քաղաքականություն, որը կարող է երկար շարունակվելու կամ մի որոշ ժամանակ շարունակվելու դեպքում դաստիարակել մի շփոթված, ապակողմնորոշված, զգոնությունը կորցրած, ինքնապաշտպանության անպատրաստ ժողովուրդ և հասարակություն։